Նաև ուզում եմ ընդգծել, որ այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության բանկերը շուրջ 290 000 քաղաքացիների տվել են վարկային արձակուրդ 9.3 միլիարդ դրամի չափով, վարկային արձակուրդ է տրվել նաև 5300 իրավաբանական անձանց 15.4 միլիարդ դրամի չափով։ Ես հույս ունեմ, որ արձանագրեցիք թվերը, կա բոլոր հիմքերը ասելու, որ այս պրոցեսը կշարունակվի, բայց ես ուզում եմ ընդգծել, որ այս որոշումները կայացվել են առանց որևէ վարչական ներգործության կառավարության կողմից։ Ես շատ կարևոր եմ համարում ընդգծել, որովհետև ճգնաժամի մեկնարկին շատ գործընկերներ ուժեր մեզ փորձում էին դրդել, որպեսզի մենք վարչական որոշում կայացնենք, որոնք կպարտադրվեն բանկերին, բայց մենք որոշեցինք գնալ այլ ճանապարհով, և այն, որ բանկային համակարգը իհարկե մեր քաղաքական հորդորներին արձագանքել է, վկայությունն է այն բանի, որ ամենազգայուններից մեկը համարվող այդ համակարգը վստահություն է տածում կառավարության կողմից իրականացվող ճգնաժամային քաղաքականության նկատմամբ, և սրա մասին վկայում է նաև շուկայում տեղի ունեցող պրոցեսները։ Արդ մի քանի օրվա որոշակի լարվածությունից հետո արտարժույթի շուկան և ընդհանրապես բանկային համակարգը գտնվում է շատ հանդարտ վիճակում, ընդհակառակը վերջին օրերին բանկային ավանդների աճի որոշակի միտում է նկատվում, ընդ որում կան արդեն իսկ տեսանելի դեպքեր, երբ որ քաղաքացիների կողմից դոլարային ավանդները փոխարկվում են դրամային ավանդների, ինչը ամենավառ ապացույցն է այն բանի, որ կառավարության հակաճգնաժամային քաղաքականության նկատմամբ կա վստահություն։